Անունով եւ Որդու եւ Որդուին Սրբո ամեն։ Սիրելի երեխաներ, ինչպես գիտեք, արդեն մի քանի շաբաթ է ինչ խոսում ենք հայ առաքելական եկեղեցու 7 խորհուրդների մասին եւ այսօր պիտի խոսենք վերջին խորհրդի մասին, որը կոչվում է Գարք հիվանդած կամ վերջին օծում։ Գարք հիվանդած կամ վերջին օծում է կոչվում, որովհետև դա մեր կյանքի վերջին հանգրվանն է ներկայացնում եւ մարդ ապրում է իր ամբողջ կյանքը եւ իր կյանքի վերջալույսին արդեն երբ իր հոգին պիտի ավանդի, շատ մարդիկ հիվանդանում են եւ անողին են ընկնում եւ մահամերձ վիճակում են հայտնվում եւ ապա իրենց հոգին են ավանդում։ Եվ այդ հիվանդների համար Աստված մի առիթ ևս տվել է, որպեսզի նրանք իրենց մեղքերը խոստովանեն, մեղքերին թողություն ստանան, ապաշխարությամբ խոստովանեն, զղջան եւ ապա սուրբ հաղորդություն ստանալով հոգեվարականի կողմից իհարկե պարտադիր մեղքերի թողություն ստանան եւ ապա իրենց հոգին ավանդեն։ Սա մեծ հնարավորություն է, եթե յուրաքանչյուր անձնավորություն ունենա այդ առիթը Աստծո կողմից իսկապես տրված շնորհ է, որ մարդ նախքան իր մահանալը առիթ ունենա մեկ անգամ ևս խոստովանելու իսկական զղջումով ապաշխարության ներում հայցելու Աստծուց եւ նաեւ Քրիստոսի փրկարար մարմինը եւ քաղցրար արյունը ճաշակելու։ Իսկ մեր եկեղեցին այս խորհուրդը հաստատել է վաղուց Աստվածաշնչին կտակարան եւ կարդանք, այնտեղ նաեւ կտեսնենք այս կարգը։ Եվ սակայն վերջին օծումը ներկայումս գոյություն չունի, մենք չենք կատարում, այն առումով չենք կատարում, որովհետև վերջին օծումը միացրել ենք մենք արդեն մկրտության եւ դրոշմի, ավելի ճիշտ դրոշմի խորհրդի հետ, երբ հոգեվորականը մկրտյալին զգայարաններն է օծում Սուրբ Միրոնով, մենք դա համարում ենք արդեն մարդու վերջին օծումը։ Երևաբար մեր եկեղեցուց դուրս է եկել այդ վերջին օծման Ձիսագարքը, խորհուրդը, որովհետև մինչև 8-րդ դար ունեցել ենք, ընդունել ենք, երբեմն շատ հաճախ կիրառել ենք նաև, որովհետև նաև տեսնում ենք մենք ավետարանում, թե ինչպես Քրիստոս իր առաքյալներին պատվիրեց, որպեսզի գնան քարոզեն Աստծո ավետարանը, մարդկանց դարձի բերեն, մկրտեն եւ նաև բժշկեն հիվանդներին եւ յուղով օծեն։ Քրիստոս ինքն տվեց այս պատվերը առաքյալներին եւ այդ ժամանակ առաքյալները գործադրում էին նախքան ասենք հիվանդը մահանալը վերջին օծում էին անում, յուղով օծում էին եւ ապա գարք հիվանդացն էին անում, աղոթում էին հիվանդի վրա, իրենց ձեռքն էին դնում ու այդպիսով այդ գարքը եւ խորհուրդը կատարում էին, բայց մինչեւ 8-րդ դար մոտավորապես գործել է այդ խորհուրդը մեր եկեղեցուցներս եւ ապա վերացել է, որովհետեւ միացրել ենք այդ խորհուրդը որպես անգրտների խորհուրդ։ Մկրտության խորհուրդը գիտենք մենք եւ դրոշմի խորհուրդը, որ անգրտների խորհուրդներից են մեր եկեղեցու դիսագարքում եւ հետեւաբար այդ վերջին օծման խորհուրդը նաեւ անգրտների է, որը միացրել է դրոշմի խորհրդի հետ։ Իսկ գարք հիվանդացը մինչեւ այսօր պահպանվել է եւ ամեն անգամ երբ հիվանդ մարդիկ աղոթք են խնդրում, ոչ միայն մահամերձ հիվանդները, այլև սովորական հիվանդները, ովքեր հնարավորություն ունեն, կարողություն ունեն գալ եկեղեցում են անում այդ կարգը, հիվանդած կարգը, իսկ ովքեր մահամերձ վիճակում են հայտնվել եւ անգողնային հիվանդներ են, հոգեվորականը այցելում է նրանց տները եւ այնտեղ կատարում է այդ խորհուրդը։ Եվ խորհուրդը կատարելու հիմնական նպատակը ուրեմն սիրելիներ հիվանդի մեղքերը քավելն է, ինչպես հիշեցինք, խոստովանությամբ, զղջումով եւ մեղքերի թողությամբ։ Ուրեմն նախ հիվանդը պետք է խոստովանի իր մեղքերը, զղջա իր գործած մեղքերի համար եւ ապա ներում հայցի Աստծուց։ Իսկ հոգեվորականը, որը միջնորդն է Աստված եւ մարդ հարաբերության, որպես իշխանություն ստացած մարդ, որովհետև իշխանություն է դա, ինչպես Քրիստոս իր առաքյալներին տվեց այդ իշխանությունը, այնպես էլ հոգեվորականները ձեռնարկության ժամանակ, օծման ժամանակ ստանում են այդ իշխանությունը, մարդկանց մեղքերը քավելու, հիվանդների բժշկություն բարգեւելու, աղոթներ կատարելու, իրենց ձեռքը դնելու հիվանդների վրա, ուրիշ ոչ մեկին այդ իրավասությունը դրված չի սիրելիներ եւ հետեւաբար իրավունք չունի ոչ մեկը այդ խորհուրդը կատարելու։ Ուստի
հիմնական նպատակը ասեցինք, որ մեղքերի հիվանդի մեղքերը քավելն է, խոստովանությամբ, զղջումով եւ ապա մեղքերի թողություն տալով։ Եվ հետևաբար հոգևորականը պարտավոր է այդ խորհուրդը կատարել, եթե կանչեն հոգևորականին անհաբաղ ինչքան հնարավոր է շուտ մահամերձ հիվանդի մոտ պետք է գնալ, հիվանդած այդ կարգը կատարել, նաև եթե ցանկություն ունի եւ մկրտված է իհարկե հիվանդը, սուրբ հաղորդություն տա, որպեսզի վերջին անգամ այդ հնարավորություն ունենա մեղքերին թողություն ստանալու Քրիստոսի փրկարար մարմնի եւ քաղցրահար Մարիամ ջանքով։ Եվ այս խորհուրդով եկեղեցին աստվածային շնորհներ է մատակարարում իր հիվանդ հավատացյալներին ապաքինության եւ գազդուրման համար։ Ուրեմն աստվածային շնորհներ ենք մենք մատակարարում հոգևորականները Աստուծո որպես դեսպանները այս աշխարհի վրա, որպես միջնորդը, ինչպես քիչ առաջ հիշեցինք, ապաքինության եւ գազդուրման համար հիվանդ հավատացյալներին։ Եվ հետևաբար մենք աղոթում ենք, որպեսզի նա շուտով ապաքինվի, գազդուրվի, ոտքի կանգնի եւ շարունակի ապրել իր երկրավոր կյանքը։ Եվ այս կարգը ասեցինք, որ Քրիստոս ինքևս հիվանդած այդ կարգը կատարում էր խորհուրդը տարբեր ձևերով, կամ ձեռքի հպումով, կամ խոսքով, կամ լեզվով եւ այլն, եւ նույն այդ իշխանությունը տվեց նաեւ առաքյալներին, կամ ձեռքը դնելով հիվանդի գլխին, կամ խաչը դնելով, որովհետեւ ինչպես մենք տեսնում ենք, Փարատի աստվածը Եբրիշկայից Եվանգելոս այդ հիվանդի հատուկ աղոթքը որ ունենք, երբ մենք կատարում ենք, սովորաբար խաչն ենք դնում, իսկ եթե խաչ չկա, կարող ենք ձեռքը դնել, մեր ձեռքը դնել հիվանդի գլխին, որովհետև մեր ձեռքերը արդեն կոծված են եւ հետեւաբար իրավունք ունենք ձեռքը դնելու հիվանդի գլխին եւ աղոթելու նրա ապաքինման եւ գազդուրման համար, որովհետեւ Աստված իր շնորհները բարգեւի, իր կամքը լինի իհարկե, մենք աղոթում ենք, բայց հետո Աստուծո կամքն է խնդրում, ինչպես որ Քրիստոս ամեն անգամ աղոթելիս Աստուծո կամքն է խնդրում։ Եթե հիշենք իր Գեթսեմանեում կատարած աղոթքը, այնտեղ պիտի նկատենք, որ Քրիստոս երբ աղոթքը վերջացրեց, ասեց. «Ով Տեր, թույլ մի տուր, որ այս դառնության բաժակը խմեմ, եւ սակայն թող քո կամքը լինի»։ Հետևաբար մենք էլ ամեն անգամ երբ աղոթում ենք սիրելիներ, խնդրենք, որ Աստուծո կամքը կատարվի մեր կյանքերում, որովհետեւ Աստուծո կամքը շատ ավելի բարձր է, Աստուծո կամքը շատ ավելի կատարյալ է եւ Աստված գիտի, թե մեզ ինչ է պետք եւ երբ է պետք։ Հետևաբար խնդրենք, որ միշտ Աստուծո կամքը կատարվի։ Իսկ նաեւ օծումը, որ ասեցինք, յուղով էին օծում նախկինում, հիմա վերացել է այդ մեկը ասեցինք, որովհետեւ ասեցինք արդեն այդ մեկը մենք մգրտության եւ սուրբ դրոշմի խորհրդի հետ ենք կապել վաղ դարերից, 8-րդ դարերից արդեն սկսած։ Քրիստոս շատ հաճախ նաև բժշկելուց առաջ մեղքերի թողություն է տվել ենթակային, այսինքն այն հիվանդին, որ իրենից բժշկություն է խնդրել, Քրիստոս նախ եւ առաջ նրան մեղքերին թողություն է տվել, որովհետեւ մեր մեղքերն են հիմնական պատճառները մեր հիվանդություններին, եւ հետեւաբար Քրիստոս շատ անգամ բժշկելուց առաջ մեղքերի թողություն է տալիս հիվանդին, եւ երբ մեղքի թողություն է տալիս, այդ հիվանդը նաև բժշկվում է։ Հետևաբար շատ կարևոր է, որ հիվանդին մեղքերի թողություն տանք, որպեսզի նա իր հոգու ախտերից ազատվի, հոգու բժշկությունը ստանա եւ ապա ֆիզիկապես ինքը բուժվի։ Հետևաբար Քրիստոսի օրինակով հոգեվորական ևս մեղքերի թողություն է տալիս եւ նաեւ ապա ֆիզիկական առողջության բժշկության համար իր աղոթն է կատարում։ Եվ նաեւ Քրիստոս պատվիրել է, որպեսզի մեղք չգործի, որովհետև մեղքը եւ մարդկային մոլությունները ընդհանրապես համարվում են հիվանդության սկիզբն ու վախճանը։ Եվ ուստի սիրելիներ, այստեղ Քրիստոս ինչպես ասում է, որ մեղքը եւ մարդկային մոլությունները ընդհանրապես համարվում են հիվանդության սկիզբն ու վախճանը, իհարկե պատճառով Քրիստոս պատվիրում է, որ մեղք չգործենք։ Հետևաբար մենք հնարավորինս պետք է հեռու մնանք մեղքերից, որովհետև ինչպես Պողոս առաքյալն է ասում, մեղքի վարձքը մահն է։ Եվ հետևաբար մենք մեր մեղքերի պատճառով մահանում ենք սիրելիներ։ Եթե մեղք շատ չգործենք, փորձենք մեղքերից հեռանալ, ձերբազատվենք, ապա մենք կյանք ունենանք թե այս աշխարհում, եւ թե հավիտենական կյանքում հատկապես։ Այո, այս աշխարհում մենք
մահանում ենք, որովհետև ժամանակավոր է այս աշխարհի կյանքը, այս երկրավոր կյանքը, սակայն այս գնայուն կյանքի ընթացքում մենք մնայուն եւ հավիտենական կյանքը պիտի փորձենք ձեռք բերել, ժառանգել, որպեսզի երբ հեռանանք այս անցավոր աշխարհից հնարավորություն ունենանք Աստծո ողորմությամբ ու շնորհքով ժառանգելու եւ մտնելու երկինքի արքայություն եւ այնտեղ վայելելու Աստծո անմիջական ներկայությունը։ Եվ խորհրդի կատարման հիմքը ուրեմն սիրելիներ զղջումն է եւ հավատքը։ Հակոբոս Տիարնեղբայր ասում է իր ընդհանրական նամակի մեջ 5-րդ գլխի 15-րդ գլխում եւ հավատքով եղած աղոթքը ասում է կփրկի հիվանդին ու Տերը նրան ոտքի կկանգնեցնի եւ եթե մեղ գործած լինի այդ նրան պիտի ներվի։ Ուրեմն տեսեք ինչ ասում են հավատքով եղած աղոթքը կփրկի հիվանդին ու Տերը նրան ոտքի կկանգնեցնի։ Ուրեմն հավատքով պետք է աղոթել։ Եթե հիվանդին բժշկություն է հարկավոր, նախ եւ առաջ ինքը հավատ պետք է ունենա։ Իր հավատքի հիման վրա հոգեվորականը աղոթում է, իհարկե հոգեվորականի հավատն է կարևոր, բայց շատ ավելի կարևոր է հիվանդի հավատքը, որովհետև ինքը եթե չհավատա, որ կարող է բժշկվել Աստծո կողմից իհարկե, ինքը չի բժշկվի։ Երբեք նախ եւ առաջ այդ հավատքը իր մեջ պիտի ունենա, արմատավորվի իր մեջ այդ հավատքը Աստծո նկատմամբ։ Եվ եթե ունի այդ կատարյալ հավատքը Աստծո հանդեպ, երբ հոգեվորականը աղոթի, մենք բազմաթիվ օրինակներ ունենք, որ մահամերձ մարդիկ, որ բժիշկները ընդհանրապես իրենց հույսը կտրել են եւ ասել են, որ վերջ, այլևս մենք ոչ մի ջար միջոց չունենք նրան բուժելու, բժշկելու, թողենք մինչեւ որ մահանա, սակայն երբ կանչել են հոգեվորականին, հոգեվորականը աղոթել է, մեղքերին թողություն է տվել եւ նաեւ սուրբ հաղորդություն է տվել այդ հիվանդին, այդ հիվանդը բժշկվել է միանգամից եւ կամ մի քանի օր հետո եւ բժիշկները շատ անգամ զարմացել են, թե ինչպես պատահեց։ Դա պատահեց Աստծո շնորհիվ եւ իհարկե հիվանդի ունեցած հավատքի շնորհիվ։ Եվ հետեւաբար հավատքը շատ կարեւոր է եւ հիմնական պայմանն է բժշկվելու համար։ Ուստի Հակոբոս Տիարնեղբայր այդ է ուզում մեզ ասել, որ հավատքով եղած աղոթքը կփրկի հիվանդին ու Տերը նրան ոտքի կկանգնեցնի։ Ուրեմն հավատքը կարող է մեզ փրկել սիրելիներ եւ մեզ ոտքի կանգնեցնել։ Եվ եթե մեղ գործած լինի, ասում է, այդ նրան պիտի ներվի, որովհետև ինչպես ասեցինք, որ նախ եւ առաջ մեղքերին թողություն պետք է տրվի եւ ապա նաեւ հաղորդություն, որպեսզի այդ մեղքերին թողությունը ստանա։ Ուրեմն եթե իսկապես հավատքով հիվանդը կանչել է հոգեվորականին կամ հիվանդի բարակաները, այդ կատարյալ հավատքով եւ գիտակցությամբ են կանչել, ուրեմն նրանք նաեւ պատրաստ պիտի լինեն իրենց մեղքերը խոստովանելու, զղջալու, ապաշխարելու եւ ներում հայցելու Աստծուց, որպեսզի բժշկվի հիվանդը։ Եվ ուստի այդ մեղքը, որ ինքը գործել է եւ նրա համար ինքը խոստովանել է, զղջացել է իր գործած մեղքերի համար, այդ մեղքը եւս Տերը կների իրեն։ Հակոբոս Տիարնեղբայր ինքն է ասում։ Ուրեմն հիվանդի հավատը եւ մեղքերից հրաժարվելու մտադրությունը էական պայմաններն են բժշկվելու համար։ Ինչպես հիշեցինք արդեն, հիվանդի հավատքը եւ մեղքերից հրաժարվելու մտադրությունը էական պայմաններն են, էական պայմաններն են։ Հավատքը եւ մեղքերից հրաժարվելը ուրեմն էական պայմաններն են, որպեսզի հիվանդը բժշկվի։ Հետևաբար հիվանդը սիրելիներ պետք է կատարյալ հավատք ունենա եւ մեղքերից հրաժարվելու մտադրություն ունենա։ Մտադրություն ունենալ չի նշանակում բարձրապես մտածել, այլև գործնական ձևով իր քայլը կատարել։ Այսինքն գործնականում ինքը պիտի զղջա իր գործած մեղքերի համար, ապա բարձրաձայն խոստովանի հոգեվորականին, որպեսզի հոգեվորականն էլ իր հերթին, որպես իշխանություն ունեցող անձնավորություն, մեղքերին թողություն շնորհի եւ ապա հիվանդին բժշկություն պարգևի Աստծո շնորհիվ իհարկե։ Հետևաբար սիրելիներ, մեր եկեղեցու այս 7 խորհուրդները եւ հիմա հատկապես այս վերջին խորհուրդը, որի մասին խոսեցինք, շատ կարեւոր են եւ այս գարկ հիվանդած եղած չպետք է անտեսենք, յուրաքանչյուր խորհուրդ ունի իր իմաստը, իր նշանակությունը, իր կարևորությունը եւ հետեւաբար պետք է ակնածանքով մոտենանք յուրաքանչյուր խորհրդի, հասկանանք թե ինչ է այդ խորհրդի իմաստը մեր կյանքերից ներս եւ ստանան մոտենան պատրաստված հոգեպես եւ ֆիզիկապես, որպեսզի Աստծո
խոսքը ազդու լինի, որովհետեւ Աստծո շնորհները, որ մեզ մատակարարվում են, մենք արժանի լինենք այդ շնորհներին։ Հետևաբար այս վերջին օծումը իհարկե չշփոթենք հոգևորականների վերջին օծման արարողության հետ կապ չունի, որովհետեւ երբ հոգևորականը վախճանվում է, վերջին օծման արարողություն է կատարում եւ վախճանյալի հոգևորականին, այսինքն ճակատը եւ աջ ձեռքն է օծում, կապերոս օծում է, իհարկե կապ չունի այս վերջին օծման հետ, չշփոթենք, չխառնենք իրար, հետեւաբար Գարք Հիվանդանոցը կրկնելի խորհուրդներից մեկն է, ինչպես ապաշխարության խորհուրդը եւ այլն, բայց վերջին օծումը ասեցինք, որ արդեն որովհետեւ գապել ենք մենք Սուրբ Դրոշմի խորհրդի հետ, հետեւաբար անկրկնելի խորհուրդ է, եւ մենք արդեն հիմա այդ խորհուրդը չենք կատարում վերջին, ասենք, Գարք Հիվանդանոց խորհրդի հետ միասին։ Հետեւաբար մենք մեր աղոթն ենք վերարակում Արամենաբարին Աստված, խնդրելով Տիրոջից, որ նախևառաջ իր երկնային խաղաղությունը պարգևի եւ ապա հատկապես հիվանդներին կատարյալ առողջություն եւ բժշկություն պարգևի, իսկ բանդարգյալներին, գերիներին ազատ արձակում եւ նաեւ անհայտ կորածներին, որովհետեւ նրանք վերադառնան իրենց տները եւ մենք կարողանանք միասնաբար գոյատևել, ապրել Աստուծո շնորհի ներքո, Աստուծո աչքի պահպանության ներքո եւ այս խորհուրդները ընկալելով եւ կյանքի կոչելով նաեւ տեղյակ պահենք մեր հարազատներին, որովհետեւ նրանք եւս այս խորհուրդները ստանան, մասնակցեն եկեղեցու ծիսակատարություններին, ծիսակարգերին, հատկապես մգրտության եւ դրոշմի խորհուրդը ստանան, որից հետո արդեն ինքնաբերաբար ապաշխարության եւ սուրբ հաղորդության խորհուրդն է գալիս, իսկ մնացյալ խորհուրդները արդեն պարտադիր չեն։ Հետևաբար խնդրում ենք, որպեսզի մեր հավատացյալ ժողովուրդը, հայ ժողովուրդը հետևի Աստուծո ուսուցումներին եւ կյանքի վերածի այդ բոլորը, կյանքի կոչի, որպեսզի Աստուծո կամքին համաձայն ապրելով արժանի լինենք ժառանգելու Աստուծո արքայությունը։ Թող Աստուծո ողորմությունը եւ շնորհքը միշտ մեզի հետ լինեն, այժմ եւ միշտ եւ հավիտյանս հավիտենից։ Ամեն։